Հա, ժողովուրդ, շատ գոհ եք, էս թևի առաջարկություն օրա, ցեզի էս վերջերս բոլոր շատ կողմերից լսվի կմենակ էդ բանը օրա, գնացեք ընտրություններին, քվեարկեք Նիկոլին դեմ։ Բայց ընդդեմ հետո էլ կարևոր չէ ով կընտրվի, բայց մի բան էլ ասեմ, օրա լավ գիտեցեք, համ դուք գիտեք արդեն ում ընտրեք, ու բոլորի վրա կասկած եք կը շատերդ, ու լավ է գիտեք օրա այդ յարկիները ով որ կան, ում վրա օրա ասենք ցա բանը, պտի ցայն տակ, Քոչարյանն է, ասենք, Սամվել Կարապետյանն է, այնտեղ Նիկոլն է, մեր կողք էլի յարկի կողքին կա ռուսական խաղցնելու, որոնք օրա Կրեմլի ծառաներ են, ցեզի այդ մոմենտով գնացեք, բան երեք, էլի, Նիկոլ, միայն ամեն ինչը լիշ բը Նիկոլին դեմ, բայց էլի նույն ռուսական բան, ինձ համար լիշ բը տարբերություն չկա, ոնց էս որին, հասկանաք, պրոստ էստեղ հիմա արդեն երեկ իմ բանով հաշվարկով որ Կրեմլից որոշել են Նիկոլին հանեն, հիմա դնեն օրա, պես են օրա Արցախ, Կրեմլին պետք է օր ասենք ինչ որ քանակ Արցախցի ետ տանին Արցախ, որ ռուս այնտեղ կրանա ոտ տնե որպես խաղաղապահ։ Այդ մոմենտով հասկանաք, չնայած որ արցախցիք սա բոլորը ետ եկան, 120 հազարն չէ, դիք լավ եղավ, ռուս էլ չունեցավ իրավունք մնալու, դրա համար ռուսի որը վարված է, պյա, այնտեղ Քոչարյանն էլ բան կսե դե, մենք եկանք, չի սե Արցախը ետ բերելու օրակարգ, вообще հեչ մեկի պենիսը տես բան չես լսել, հասկանաք, մի կսե մե հոգիմ կա, որի անունը տամ, որոշ չափ ընձի, ու սոնք, որոնք օրա կսեն, գնացեք, քվեարկեք դեմ Նիկոլին, լիշ բը Նիկոլին դեմ եղնի, բայց ասենք հեչ մեկի անունը չեն ուզել տան, վախենանք, հասկանաք, օրա, գիտեն օրա, այդոնցից որն էլ օրա եկան, էլի պիտի կեղտոտությունները էնեն ռուսական նարատիվները առաջ տանին, հասկանաք, դրա համար իրանք անունները չեն տա։ Ասենք խոսքի նույն բանը, Վիլիկի Արմենյան օր Արսենը կա, Էջապենից էլ եմ այդ խոսքը լսել, նորից էլի նույն բանը, զապիսը չունեմ, որ տնեմ լսեք, դե, ապա, դուք էլ լսած կեղնիկը, էս Վարդան Հակոբյանին է հմի տա, տնեմ լսեք, հետո շարունակենք։ Միայն անելու բան կա, հունիսի 7-ին գնում ենք ընտրության ու քվեարկում ենք, սրան դեմ։ Մեկ այլ օգտատեր։ Երա, այ իրա բախտը չբերեց։ Այս թող բախտը չի բերել։ Ու քանի որ խոսք տվեցի, ասենք ում համար կարելի էր ձայն տալ, իմ մոմենտով իմ եզրակացությամբ Արտակ Սարգսյանին, որովհետև ես լսել եմ Արտակ Սարգսյանի գաղափարը, իր ասածը համ Արցախը ետ բերել է, բայց ասենք խոսքի ոչ թե ասենք մեր զինվորները, այլ վարձկալներ բան անելով պատերազմի տեղին, ինքը կսեր լուբոյ վարիանտ կեղնի, պալուբոմը ով էլ որ կա տեղնի պատերազմի եւ այլն, հասկանաք, չէ՞։ Ու վարձկալներ, որ ասենք վարձկալները բոլոր պրոֆեսիոնալներ են, քան թե մեր ջայլը երեխեքին տանել բանակ, տանել մատաղենելու տեղը, վարձկալներով, էլի, այդ ձևի։ Ու այդ ձևի ասենք խոսքի մարդ էլ օրակա իրա խիվգոտությամբ կսե, «Յա, ուրեմն պիտի վարձկալները ավելի ջիգրով կռվին հայրենիքի համար, դե մեր հարազատ սալդատները», ես էլի բացատրի, դե, ինչքան էլ օրա ջիգրով ուզենան կռվել մեր տեղեկը, ջայլ, անփորձ։ Էլի պալիբոմ ժողովուրդ ջան, հավատացեք, որ վարձկալները գոնե էլի որոշ պրոֆեսիոնալ օպտ բան ունին, ավելի լավ կռվին, եթե պատերազմ է այդ մոմենտով։ Ես դրա համար Արտակ Սարգսյանին խորհուրդ կտամ, Արտակ Սարգսյանին, որովհետև իմ բանով հաշվարկով ինքը արբանյակներից չէ, էլի Կրեմլի։